փորձենք հասկանալ։ Ես ծանուցվել եմ այս հասցեով ներկայանալու համար։ Հիմա ես մտնեմ ներս, որտեղ շատ բանից տեղեկացված չեմ, առավոտվանից իր հետ եմ եղել քննչական գործողություններին։ Ձեզ նախաքննական մարմնից են ասել, որ եկեք այստեղ, Ղուկասյանը այստեղ է հիմա։ Այո, ծանուցվել եմ այս հասցեով ներկայանալու։ Իսկ շտապօգնության մեքենա եկավ իր համար էլ։ Հավանաբար, որովհետև առավոտյան ամեն դեպքում խնդիրներ ունի, տեղերը չէր հասցրել։ Իմ տեղեկություններով այո, բայց ես Հայրապետյան, իսկ դուք լսել եք նախաքննական մարմնի ձայնագրությունը, դա իր ձայնն էր, ինքն է կաշառք վերցրել, խոսել եք։ Այնքանով, ինչքանով հերքում է պարոն Ղուկասյանը ամեն ինչ։ Նման որևէ հանգամանք պարոն Ղուկասյանը չի ընդունում։ Ավելին ասեմ, այդ նկարագրության մեծ մասը, որ այդպես նկարագրում էին, 24 թվական դեկտեմբեր, 25 թվական փետրվար։ Ձերբակալված անձինք եւս բոլորը քաղաքապետարանի աշխատողներ են։ Հավանաբար, տեղեկություններ ես չունեմ, որտեղ Ներողություն եմ խնդրում, մեկ հստակեցում։ Այսինքն Վարդան Ղուկասյանի այս գործունեության հետ կապ չունի այս 24 թվականին համայնքի ղեկավար չէր Վարդան Ղուկասյանը, ոչ էլ 25 թվականի փետրվարին։ ՔՊ-ի թեկնածուին կամ պաշտոնակատարին հարցրեք, ինչու է նման բաներ տեղի ունեցել։ Քաղաքապետարանի ներսում չէ՞ այդ ձայնագրությունը արված։ 6-7 դրվագից մեկն է վերաբերվում Վարդան Ղուկասյանի պաշտոնավարման ընթացքին։ Մնացածը վերաբերվում է Նիկոլ Փաշինյանի այն հայտարարության, որ ըստ էության թյուրիմացաբար է Վարդան Ղուկասյանը ընտրվել Գյումրու քաղաքապետ եւ դա պետք է շտկվի, առանձին ՔՊԱ-ականներ ասում էին թող ճամպրուկները հավաքի։ Մի քանի օր առաջ ես նշեցի, որ սկսվել է ամբիոնից վարչապետի հայտարարության իրականացման գործընթացը։ Այն է հեռացնել քաղաքական եւ հանրային դաշտից։ Քաղաքական դաշտից հեռացնելը այսպիսի մեթոդներով հնարավոր է, իսկ հանրային դաշտից հեռացնելը հնարավոր է Աստվածչանի ֆիզիկապես ոչնչացնելով, որի հետ կապված մենք հանցագործության հաղորդում ենք ներկայացրել քննչական մարմիններին, բայց գտել են, որ դա քննարկման ենթակա չէ։ Այսքանը կներեք, ժողովուրդ ջան, ես մտնեմ ներս, վերածել դուրս գամ։ Ես չգիտեմ, ես դա լրատվամիջոցներից եմ տեղեկացել, ես պաշտոնապես որևէ ձայնագրության չեմ ծանոթացել, ես չգիտեմ դա ինչ է։ Այս պահին ոչինչ չգիտեմ ես, կներեք, գնամ։ Հա։ Հավանաբար կներկայացնեմ, հավանաբար կներեք։